Արեմեդյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերով հերթական թողարկումն է այսօր եթերով։ Ազատագրական Փանակի գամավորները կշարունակեն պաշտպանել Արցախի տարածքները։ Հարցազրույց Արեմեդյան Հայաստանի խորհրդարանի նախագահ Լեոնարդո Բասմաջանի հետ։ Լուրեր Արեմեդյան Հայաստանեն։ Ռուսաստանի 18-ն Արցախ առաջին թրիչ կարող են իրականացվել արդեն այս տարվա թեկտեմբերին։ Ադրբեջանական մշակութային վանդալիզմը կշարունակվի ՅՈՒՆԵՍԿՕ-ի մեջ ՀՀ ներկայացուցիչ։ ՄԱԳ-ի գլխավոր քարտուղարը կոչվում է Հայաստանին ու Ադրբեջանին վերականգնել բանակցությունները ԵԱՀ Գահովանի ներքո։ Հունաստանի արտաքին գործոց նախարարությունը անընդունելի կհամարի Թուրքիայի նեոսմանյան երազանքները։ Ամերիկա Միացյալ Նահանգների կոնգրեսը կարգել ապագե ամերիկյան զենքի վաճառքը Թուրքիայի համար։ Քնթաբեդ Վոլոդիա Վեդիսյանի հրամանատարությամբ շուրջ 50 գամավորներ մեկնեցին Արցախի սահմանները պաշտպանելու առաքելությամբ։ Այս առաքելությունը 2020 թվականի սեպտեմբերի 27-ին սկսած կներկայացնի ավելի քան 400 գամավորներ ու քորձուղում Արցախ ազատագրական բանակի Հովանիի ներքո, ազատագրական բանակ, որի սկսպանը ձևավորվել էր հերոս հրամանատար Լեոնիդ Ասկացյանի հրամանատարությամբ։ Նախագահ Արմեն Աղաբրամյանը իր հարկանքները կփոխանցե ազատամարտիկներուն, ովքեր որոշերն շարունակել իրենց պայքարը։ Նախագահ Աբրահամյանը ողջունել է նաև քնթաբեդ Վոլոդիա Վելիսյանին, ով մինչ այսօր ունի ավելի քան 30 տարվա մարտական փորձ՝ ի ծառայություն հայրենիքի եւ հայասքի։ Նույնիսկ եթե ոչինչ առաջվանը չէ, միևնույնն է ամեն ինչ ավարտված չէ, նշել է Արմեն Աղաբրահամյանը։ Western Armenia TV-ի եթերով Արեմեդյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Լեոնարդո Բասմաջանը խոսեցավ Արցախ կատարած այցի ագնկալիքներու եւ դպավորությունների մասին։ Բարոն Բասմաջանը անդրադարձավ Արցախի անկախության ճանաչման հետ կապված Ֆրանսիայի խորհրդարանի որոշմանը եւ կառավարության պատասխանին, ինչպես նաեւ ապակային կատարվելիք աշխատանքները։ Հարցազրույցը հասանելի է մեր YouTube-յան ալիքով սպաներեն եւ ֆրանսերեն լեզուներով։ Արեմեդյան Հայաստանի պատմական Շամիրամի Չրանցկը համաշխարհային ժառանգության ցուցակին մեջ ընդգրկվելու համար հայտ ներկայացվել է ՅՈՒՆԵՍԿՕ-ին։ Վան Նահանգի Արդամեդի քաղաքապետարանը թիմեր է ՅՈՒՆԵՍԿՕ-ին 3000-ամյա Շամիրամի Չրանցկը ներառելու համաշխարհային ժառանգության ցուցակին։ Մուշ քաղաքին մեջ կատարված խոզարգության ընթացքին ինքնաշարժիմը մեջ արգրավեր են 64 կտոր պատմական արժեքը ներկայացնող նմուշներ։ Գամեկ կասկադյալ որութեմ հարուցվել է քրեական կորձ։ Կորձողության ընթացքին արգրավեր է 64 պատմական արարգա, որոնց մեջ կգտնվին մեդաղաթրամ ներ, վզնոցներ, գնիկներ եւ արցաններ։ Արեմեդյան Հայաստանի մեծությամբ երկրորդ լիճի Չլդերի մակերեսը ամբողջությամբ ծածկվեր է սարույցով։ Արցախի Հանրապետությունը եւ Ռուսաստանի իշխանությունները կքննարկեն օթային հաղորդակցության բացման հարցը։ Եվ Ռուսաստանի Թաշնութենը ընդեպի Ստեփանագերտի օթանավագանի առաջին թրիճկները կարող են իրականացվել արդեն թեկտեմբերին։ Այս մասին գայթներյանը ոստին հղում կատարելով Արցախի Հանրապետության վարչակազմի իրախույրին։ Այժմ երկու կողմերն էլ չանկեր կկործածրեն, որբեսի դեղի ունենա ասած է քորձակալության զրուցակիցը, պատասխանելով հարցին, թե արդյոք հնարավոր է, որ մինչև դարվա վերջ Ստեփանագերտի օթանավագանի թրիճկները վերսկսին։ Անհավելել է, որ Ստեփանագ Գերդի օթանավագայինին մեջ նաև գիրականացվին ուղևորներու համար թրիճկներ, որոնք ինչպես կսպասվի, Արցախ կժամանեն ոչ միայն Մոսկվային, այլ եւ Ռուսաստանի այլ տարածաշրջաններին։ ՅՈՒՆԵՍԿՕ-ի կորձաթիր խորհրդի Լիա Քումարնիստի ժամանակ Հայաստանի Հանրապետության մշտական ներկայացուցիչ Թեսպան Քրիստիան Դերսեփանյանը հանդես եկավ ելույթով։ Իր խոսքին Հայաստանի Հանրապետության մշտական ներկայացուցիչը ցավով արձանագրեց, որ ՅՈՒՆԵՍԿՕ-ն, որը ստեղծվել է համաշխարհային մշակութային ժառանգությունը պաշտպանելու վեհ առաքելությամբ, անկարող եւ նույնիսկ անզոր է մշակութային ժառանգության թիդավորյալ ոչնչացումը կանխելու հարցով, որը ականադեսի եղանք վերջին ամիսներու ընթացքին, երբ Արցախը դիմակայեր Թուրք-Ադրբեջանական կոալիցիայի անոնց տաշնագիցներու Սուրիայի ներկրաված հազարավոր վարձկանահապեգիչներու զինված ագրեսիային։ Այդ ագրեսիայի ընթացքին երկու անգամ ռմբակոծվեց Շուշիի Սուրբ Ղազանչեցոց եկեղեցին, հայ ժողովրդի համար կարևոր պաշտամունքի վայրը եւ 19-րդ դարի ճարտարապետության քլուխ գործոցը։ Հայաստանի Հանրապետության մշտական ներկայացուցիչը ընդգծեց, որ նույնիսկ այն պահին, երբ ՅՈՒՆԵՍԿՕ-ի գլխավոր դնորենը տարածաշրջանի ժառանգության պաշտպանության ուղղված իր հերթական գոչը գներ, տեղեկատվություններ եւ փաստեր էին ստացվում Ադրբեջանի կողմէ հայկական մշակութային ժառանգության հանդեպ իրականացվող շարունակական վանդալիզմի մասին։ ՄԱԳ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Կուդերեշը կոչկն է Երևանին եւ Բաքուին վերականգնել փանակցությունները ԵԱՀ Գահովանի ներքո հաստատուն խաղաղություն քրանցելու համար։ Ինչպես կհաղորդե դասը, այս մասին լրակրողներուն հայտարարել է պաշտոնական ներկայացուցիչ Ստեդան Թյուժարիգը։ Ըստ Թյուժարիգան նաեւ կոչկն է Հայաստանի ու Ադրբեջանի կառավարություններուն եւ ժողովուրդներուն բռնել երկխոսության ուղին, որը կդանե թեպի դարաշրջանային խաղաղությունը, գայունությունն ու փառքավաճումը։ Գլխավոր քարտուղարը գտնկեց, որ ՄԱԳ-ը պատրաստ է բավարարել հակամարտության
բոլոր շրջաններուն մեջ գարիկները եւ համապատասխան հարցեր ու բարակային մեծացնել օգնության ծավալները Հայաստանին եւ Ադրբեջանին։ Անգոց կներավիճակի վրա ազդեցություն ունեցող բոլոր գոմերուն լիարժեք համակորդակցիլ մագի ներկայացուցիչներու հետ անոնք անխոչընդոտ մուտք ապահովելու համար, հավելել է գլխավոր քարտուղարի ներկայացուցիչը։ Ռիա Նովոստի հաղորդմամբ Թուրքիան գսպրել է Օսմանյան երազանքները, ինչը անընդունելի է, հայտարարել է Հունաստանի արտաքին գործերու նախարար Նիկոս Թենդիասը միջերկրական երկխոսություններ համաժողովի ժամանակ, որը կազմակերպվել էր Իտալիայի միջազգային քաղաքական հետազոտությունների ինստիտուտի կողմէ Իտալիայի արտաքին գործոս նախարարության աջակցությամբ։ Քննարկման ժամանակ հաղորդավարուհի նշած է, որ արևելյան միջերկրական զովին վերջին դարիներուն գազի բաշարները թարցեր են լարվածության էսկալացիայի պատճառ և հարցրել գմդահոգեն արդյոք Հունաստանի Թուրքիայի գործողությունը։ Թենթիասը պատասխաներ է, որ աթենքը շատ մտահոգված է։ Անոր խոսքով 21-րդ տարին եվրոպական երկրին գսպարնան պատերազմով իր օրինական իրավունքը իրացնելու մտադրության համար։ Թուրքիո հետ իրավիճակը չափազանց դժվար է, անգծանգանա ընդգրկվիլ եվրամիության գազմի մեջ, սակայն Թուրքիան ունի նեոսմանյան երազանքներ։ Այդ անընդունելի է մեզի համար, ասաց նախարարը։ Ամերիկա Միացյալ Նահանգների կոնգրեսը արգելափակել է Թուրքիային ամերիկյան սպառազինության և ռազմատեխնիկայի մատակարարումը, ուրբաթ այդ հաստատեր է ռազմաքաղաքական գործերով ԱՄՆ պետքարտուղարի օգնական Քլարկ Կուպերը կհաղորդե դասը։ Այո, կոնգրեսը կգասեցնե Թուրքիայի զենքի վաճարկները, լագոնիկ նսեր է Կուպերը։ Այդ թեմայի շուրջ անուրիշ մեկնաբանություն չէ գադարած։ Օգոստոսին Defense News ամերիկյան շապատաթերթը հաղորդած էր, որ ԱՄՆ իշխանության օրենսդրական ջուղը արդեն քրեթե երկու տարի գարկելապագե Ոշինգտոնի գոմե անկարային զենք և ռազմատեխնիկա վաճարելու վերապերյալ բոլոր խոշոր պայմանագրերը։ Կոնգրեսի անդամները գադարած են այս քայլը, փորձելով լրացուցիչ ճնշում կորձաթրել Թուրքիայի վրա, որպեսզի ստիպեն հրաժարվի Ռուսաստանեն ավելի վաղ ձեռք բերված S-400 զենիթը հրթիրային համագարկերեն գսվի հրաբարակման մեջ։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը, հաջորդին ցեզի կներկայացնենք Մարաթու Քամույթ Մուսա Լերան Լորքե։ Սալովակի ամբողջական դարբերակը ներկայացված Արիո Մեդիան Հայաստանի պետական հեռուստատեսության պաշտոնական Գայքե Չեն։ Մնացեք խաղաղությամբ։